Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Արցախում հումանիտար իրավիճակի հարցը այսօր քննարկվելու է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, իսկ թե գումարվում է Հայաստանի խնդրանքով։ Քննարկմանը կմասնակցի Արարատ Միրզյանը։ Հայաստանը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ էր դիմել օգոստոսի 11-ին խնդրելով արտահերթ նիստ գումարել։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ղեկավարին ուղված նամակում նշված էր, որ Հայաստանի կառավարությունը հայցում է խորհրդի որպես գլոբալ անվտանգության ապահովման և զանգվածային ոչրագործությունների ներառյալ պատերազմական հանցագործությունների էթնիկ զտումների մարդկության դեմ հանցագործությունների և ցեղասպանությունների կանխարգելման առաջնային մարմնի միջամտությունը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտակարգ նիստին ընդառաջ բողոքի ակցիա է անցկացվել ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի դիմաց։ Ակցիայի մասնակիցները միջազգային կառույցի ուշադրությունն են հրավիրել Արցախում տիրող իրավիճակին և կրկին պահանջել են բացել Լաչինի միջանցքը։ Նրանք նշել են, որ 120,000 մարդ կանգնած է ցեղասպանության եզրին։ Ըստ այդմ խնդրել են, որ անվտանգության խորհուրդը առավելագույն արդյունք ապահովի, որպեսզի նիստից հետո Ադրբեջանը կասեցնի իր ցեղասպան քաղաքականությունը։ Երեկոյան ժամը 19:30-ի սահմաններում ադրբեջանական մարտական դիրքերից հրազգային զենքով կրակ են արձակել Ավդուր գյուղի վարչական տարածքում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող կոմբայնի ուղությամբ կոմբայնավարին հաջողվել է փրկվել, վնասվել է միայն մեքենան, գյուղատնտեսական աշխատանքները դադարեցվել են։ Ադրբեջանը թուրքական դրատվամիջոցների մասնակցությամբ հերթական ֆարսն է բեմականացրել տեսանյութեր տարածելով, որի փրև թե Լաչինի միջանցքը գործում է, և Հայաստանի քաղաքացիները օգոստոսի 14-ին անարգել տեղաշարժ են ունեցել հակարի կամրջով։ Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը Facebook-ի իր էջում հրապարակել է տեսանյութ կից գրառմամբ, որ Հակարիի կամրջի վրա ապօրինի տեղադրված անցակետով Հայաստանի քաղաքացիների կողմից անարգել տեղաշարժի մասին Ադրբեջանի հայտարարությունը իրականությանը չի համապատասխանում։ Երբ Լաչինի միջանցքով հազիվ վերականգնվել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Ստեփանակերտի գրասենյակի միջոցով բուժառուներին Հայաստանի Հանրապետության բուժաստատություններ տեղափոխելու գործընթացը և ամեն երթ կազմակերպելու համար մի քանի օր տևող բանակցություններ են վարվում, որպեսզի Կարմիր խաչի միջազգային կոմիտեի տարբերանշանը կրող մեքենայից քաղաքացիական անձ չարևանգվի, Ադրբեջանը 3 տեղեկություն է հրապարակել, թե իբր տեսեք, ինչպես են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները անարգել անցնում Հակարիի կամրջի վրա տեղադրված անցակետով։ Զարմանալիորեն այդ պահին նույն վայրում էին հայտնվել նաև թուրքական լրատվամիջոցները։ Իրականում, սակայն անցակետով անցած անձինք հանդիսանում էին Արցախում ռուսական խաղաղապահ ուժերի զորակազմում քաղաքացիական ծառայություն իրականացնող անձինք։ Նրանք անցակետ են տեղափոխվել խաղաղապահ ուժերի կողմից և նրանց տրանսպորտային միջոցներով։ Իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստից առաջ Ադրբեջանը փորձել է այդ դեպքն օգտագործել հերթական բեմականացման նպատակով։ Տեսանյութից ակնհայտորեն դիտվում է, թե ինչպես են ռուս խաղաղապահների տրանսպորտային միջոցները 14/08/2023 թվականին նրանց տեղակայման վայրից ճանապարհվում Լաչինի միջանցքի ուղությամբ և ինչպես են անցակետում խաղաղապահների տեղակայման վայրից մարդիկ անցնում Հայաստանի Հանրապետություն։ Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետը օր-օրի ավելի է խորանում, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը խստորեն դատապարտում է Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում բնակվող հայերի հիմնարար իրավունքների կոպիտ խախտումները։ Բավարար սննդիբացակայության պայմաններում Լեռնային Ղարաբաղում վաղաժամ ծնունդների դեպքերի աճ է գրանցվել։ Այդ մասին ասված է մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությունում, նշվում է, որ գրանցվել է նաև Մարտակերտի շրջանի Հաթեր գյուղում չծնված երեխայի մահվան դեպք, վառելքի բացակայության պայմանավորված շտապօգնության անհասանելիության պատճառով։ Պաշտպանը հարկ է համարում կրկին արձանագրել, որ ներկայիս հումանիտար աղետը ադրբեջանական իշխանությունների հայատյացությամբ սնուցվող և բրբկվող էթնիկ զտումների և ցեղասպան քաղաքականության ուղագի դրսևորումն է, որի վերջնական նպատակն է Լեռնային Ղարաբաղը դատարկել իր բնիկ հայ բնակչությունից։ Վերջիններիս ահաբեկելու, մշտական, ֆիզիկական և հոգեբանական հարձակումների և ճնշումների ենթարկելու, նրանց բնականոն կյանքը խաթարելու, կյանքի անելանելի պայմաններ ստեղծելու միջոցով։ Մարդու իրավունքների պաշտպանը հատուկ ընդգծում է հրատապությունը ռոպե առ
առաջ կանգնեցնելու մարդասիրական աղետի անդառնալի եւ սաստկացող զարգացումները, ինչպես նաեւ ծայրահեղ անհրաժեշտությունը, ապահովելու իրական հնարավորություններ մարդասիրական առաքելությունների իրականացման համար։ Միևնույն ժամանակ պաշտպանի աշխատակազմը շարունակում է ամենօրյա ռեժիմով փաստեր հավաքագրել եւ վերլուծել ադրբեջանական իշխանությունների հայատյաց քաղաքականության, ինչպես նաեւ Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում մարդու իրավունքների շարունակական կոպիտ խախտումների վերաբերյալ եւ համապարփակ կերպով ներկայացնել մարդու իրավունքների մանդատ ունեցող միջազգային կազմակերպություններին։ Մեծապես կարևորում եմ մարդու իրավունքների պաշտպանության մանդատ ունեցող միջազգային կազմակերպությունների պայծառ արձագանքը եւ հրատապության կարգով գործունքայլերի ձեռնարկումը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը տեսանյութ է տարածել, որով հերքում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած կեղծիք այն մասին, թե հայ-ադրբեջանական սահմանի արևելյան գոտում Հայաստանի զինված ուժերի դիվերսիոն խումբ է ներթափանցել։ Այդ տեսանյութում ըստ պաշտպանության նախարարության երևում է, թե ինչպես են Ադրբեջանի զինված ուժերի մի խումբ զինծառայողներ մոտենում դեռևս չպարզված հանգամանքներում ադրբեջանական կողմում հայտնված պահեստազորայինին, նախ զրուցումներ հետ, ապա ձերբակալում եւ մեքենայով տեղափոխում անհայտ ուղությամբ։ Գազպրոմ Արմենիան տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով օգոստոսի 18-ին ժամը 9:30-ից մինչև 17-ը կդադարեցվի Գեղարքունիքի մարզի Աստղազոր բնակավայրի Արցախյան ազատամարտիկներ թաղամասի գազասպառողների գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիան հայցում է գազասպառողների ներողամտությունը եւ խնդրում է պահպանել անվտանգության պահանջները։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։